Լայնամասշտաբ պատերազմի է պատրաստվում Միացյալ Նահանգները տարածաշրջանում մեծացնելով իր ռազմական ներկայությունը։ Վաշինգտոն Փոստը տեղեկություն ունի, որ նահանգները Եվրոպայից մերձավոր արևելք է տեղակայում լրացուցիչ ուժեր, մարտական, լիցքավորող ինքնաթիռներ։ Ամերիկյան հեղինակավոր պարբերականին իր աղբյուրները հայտնել են, որ Վաշինգտոնը Իրանի դեմ աննախադեպ ուժ կիրառելու որոշումը կայացրել է Հորդանանում ամերիկացի 2 զինծառայողի զոհվելուց հետո։ Թրամփի հայտարարությունից տպավորություն է, թե մերձավոր արևելքում իր բոլոր հարցերը լուծել է Վաշինգտոնը։ Մենք վերահսկում ենք նեղուցը, նրանք ոչինչ չեն վերահսկում։ Տեսնենք ինչ կլինի։ Իրանական ջրերը շրջափակած Միացյալ Նահանգները 6 առևտրային նավ է կայանել։ 2 նավթատար նավ փորձել է տարանցիկ անցնել Հորմուզի նեղուցը, Իրանը հարվածել է դրանց։ Միացյալ Նահանգների գիշերային հարվածների հետևանքով Իրանի հյուսիս-արևմուտքում առնվազն 1 մարդ է զոհվել, նաև վիրավորներ կան։ Քանի դեռ մյուս կողմը կատարում էր իր պարտականությունները, մենք նույնն ենք անում։ Մենք երբեք պարտավորությունները խախտելու առաջամարտիկ չենք եղել, բայց երբ նրանք խախտում են իրենց պարտավորությունները, մենք էլ չենք կատարի մեր պարտավորությունները։ Իրանական հրթիռներ են հասել Հորդանանի Աքաբայի օդակայան։ Ամերիկյան կործանիչներ է ոչնչացրել Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը։ Քուվեյթում ամերիկյան Քեմփ Ալ-Ադիրի բազայի վրա է հարձակվել Իրանը, շարքից անելով զենքի պահեստները։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը դիմել է Քուվեյթի բնակիչներին, հայտարարել, որ իրենց պետությունը չպետք է լինի նահանգների ահաբեկչական բանակի համար ապաստան։ Պատերազմի տարածման պատասխանատվությունը կրում է Միացյալ Նահանգները։ Մենք բազմիցս ընդգծել ենք, որ թշնամանք չունենք տարածաշրջանի երկրների նկատմամբ, բայց ակնկալել ենք, որ նրանք կկատարեն իրենց պարտավորությունները եւ թույլ չեն տա իրենց տարածքից հարձակվել Իրանի վրա։ Քանի դեռ այս հանցագործությունները շարունակվում են, մեր զինված ուժերը կարձագանքեն դրանց։ Ռազմական ակտիվ գործողությունների այս փուլում Իրանը լարվածությունը թույլատնելու առաջարկներ է ստացել միջնորդներից։ Թեհրանը հայտարարել է, որ հիմա էլ միջնորդների միջոցով շփումները Միացյալ Նահանգների հետ շարունակվում են։ Գանա Մովսիսյան, Էլեն Յահինյան, Հայլուր։